Ահա, հետաքրքիր ճանապար անցանք ու կեսը արդեն անցել ենք, կեսից ավելին անցել ենք։ Հիմա հաջորդ դեմոյի ժամանակն է ու հատկապես այն կոնտեքստում, երբ որ .NET 5-ը նոր է դուրս եկել, հարց է առաջանում, իսկ եղած պրոյեկտները ինչպես կարելի է, պրոյեկտները ինչպես կարելի է վարվել եւ ինչպես իրանց բերել .NET 5-ի աշխարհ, որպեսզի օգտվենք .NET 5-ի բոլոր ֆունկցիաներից։ Ուստի սա մասին խոսեն մեզ հետ Նունեն եւ Արարատը։ Ողջունում ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իրենք երկուսն էլ աշխատում են Volo ընկերությունում, երկուսն էլ .NET ծրագրավորողներ են։ Երկու բառով կարող եք ձեր մասին հավելյալ բան ասել, եթե ցանկանում։ Եթե կա։ Ես ուստահ եմ, որ կա, բայց եթե ցանկանում եք։ Երկուս էլ աշխատում ենք նույն պրոյեկտի վրա եւ հենց մեր պրոյեկտի հիման վրա էլ այսօր ներկայացնելու ենք։ Ուրիշ կարող ենք ասել, որ երևի այլևս ոչ մի բան մեր մասին, Արարատը տեսնենք։ Ես Արարատն եմ, աշխատում եմ Volo-ում, ունեմ մոտ 5 տարվա արդեն գործ .NET-ում։ Այդքանը։ Շատ լավ։ Այսօր մեր IT-շնիկները շատ համեստ են, բայց մենք հետո առանձին դուք կարող եք կայքում ստուգել իրանց բայոները ու տեսնեք, որ այդքան էլ տենց չի, որ ասելու բան չկա, շատ բան կա։ Okay, մեզ պատմելու եք այսօր ոնց կարելի է պրոյեկտը հաստանել դեպի .NET 5, ճիշտ եմ հիշում։ Շատ լավ, դե ձեր էկրանը կիսեք, ավելացնեմ ու ուշադրությամբ լսում եմ ձեզ։ Շատ լավ։ Երևում եմ։ Երևում եմ։ Դե սկսենք։ Ես բրաուզերը կողքտանեմ։ Ուրեմն այս սեսիան կլինի պրակտիկ բնույթի, հա, կատարելու ենք իրական պրոյեկտի upgrade .NET 3.3.1 core-ից դեպի .NET 5։ Սկզբում ընդհանուր մի քանի նկատառումներ կանենք, հա, general ոնց որ upgrade-ների վերաբերյալ։ Հետո կանցնենք package-ների list-ով, որոնք որ թվալ պրոյեկտում օգտագործվում ենք։ Առանձին-առանձին կխոսենք ամեն package-ից, upgrade կանենք, տեսնենք ինչ որ անելիք կա, չկա։ Եվ վերջում կունենանք ամբողջովին upgrade եղած եւ աշխատող .NET 5 project։ Ուրեմն նախքան բոն պրակտիկ փոփոխություններին անցնելը, ես ասեմ, թե որպես developer ինչ կետերի պետք է ուշադրություն դարձնել պրոյեկտը upgrade անելու համար։ Ուրեմն առաջինը խորհուրդ է տրվում միջև upgrade անելու ուսումնասիրել տվյալ release-ում ներառված breaking change-երը, improvement-ները, այսինքն ընդհանուր ասած նայել release note-երը եւ տեսնել, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել։ Երկրորդը upgrade-ից հետո սպասել, որ կառաջանան սենց ասած ամենա լավ տեսակի error-ները, compile time error-ները, որոնք իրականում տեսանելի են եւ կարելի է շատ արագ իրանց fix-ել եւ անցնել։ Երրորդ ամենա վատ եւ վտանգավոր տեսակի error-ները, դրանք runtime error-ներն են, որոնք կարող են առաջանալ պրոյեկտի աշխատանքի ժամանակ եւ իրականում մենք չենք կարող իմանալ, թե որտեղ տեղի ունեցավ այդ խնդիրը, հա։ Այս runtime error-ներից խուսափելու լավ տարբերակ է պրոյեկտում ունենալ մեծ coverage-ով unit test-եր եւ այդ unit test-երը run անել upgrade-ից հետո։ Իրականում մենք հիմա ցույց կտանք կոնկրետ պրակտիկայում, թե ինչ տեղի կունենա, հա, upgrade-ից հետո ունեն ցույց կտա unit test-երի մասով։ Իսկ տեստինգի հետ կապված, երբ արդեն ենթադրենք upgrade-ը ավարտել եք, իհարկե շատ կօգնեն automation տեստերը, քանի որ մանավանդ UI changer չկան, ամեն ինչ backend-ում է կատարվի, fail-երը արդեն կարող ենք վստահ լինել, որ upgrade-ից են։ Եվ վերջին, բայց ոչ այդքան ցանկալի, արդեն կլինի manual testing-ը, որը իհարկե չարժի սրա վրա, ոնց որ ասած, շատ տոկոսը թողնել գործի, քանի որ մարդկային գործոնը մեծ է եւ
տվյալ QA-ն ուղղակի այդքան պատասխանատվություն դնել չարժի։ Այնպես որ սա ավելի որպես պլան B թող մնա, որ ուղղակի թեթև ընթացքում ոնց որ արդեն հստակեցվի։ Քանի որ տեստերից խոսացինք, մենք մեր պրոյեկտում, որը իհարկե ոնց որ մի քիչ թեթևացրել ենք, որպեսզի կարողանանք այսօր դեմո անել, ունենք որոշակի քանակով տեստեր, էլի քչացրել ենք, որպեսզի շատ երկար չտևի, ուղղակի մինչև upgrade-ը մի հատ տեստերը run անենք, տեսնենք որ աշխատող են, ուսանք աշխատող են, եւ upgrade-ից հետո մի հատ էլ run անենք, տեսնենք մեզ այս տեստերի միջոցով ինչ ինֆորմացիա ենք ստանում։ Տեստերը ոնց որ թե նորմալ են, կանաչ են, եւ մենք կշարունակենք։ Ուրեմն ես ասեմ, թե ինչ նախապայմաններ են անհրաժեշտ պրոյեկտը կոնկրետ .NET 5 upgrade անելու համար։ Անհրաժեշտ են մեր local համակարգչում ունենալ .NET 5 SDK-ն եւ Visual Studio ունենալ 16.8 version եւ դրանից բացի։ Խնդրեին ունեին բացել արդեն պրոյեկտը։ Հա, մեզ մոտ .NET 5 SDK-ն դրված է, Visual Studio-ն update արված է։ Նախ ասեմ, որ 16.8 եւ դրանից բարձր Visual Studio ինստոլանելու դեպքում SDK-ն .NET 5-ի եւ անհրաժեշտ բոլոր runtime-ները արդեն ավտոմատ կերպով ինստոլ են արվում, այսինքն manual էլ իմաստ չունի .NET 5-ի ինստոլանելու։ Համակարգչում։ Հիմա ուրեմն ունեն կփոխի մեր solution-ի բոլոր project-ների target framework-ները .NET 5-ի, ու այսինքն XTP project-ին արդեն build-վել .NET 5-ի տակ։ Իրականում այս process-ից հետո, երբ որ build անենք project-ը, file system-ում փոփոխություններ են տեղի ունենալու եւ խնդրում էին նաեւ build-ից հետո ցույց տալ, թե ինչ փոփոխություններ տեղի ունեցան մեր մոտ։ Մենք project-ը build ենք անում debug mode-ով։ Հիմա build-ը ավարտվի։ Build-ի fail ունենք, կարող ենք չանհանգստանալ։ Հիմա բացեմ, մեն ինչ ասվում էր։ Որևէ project-ի solution-ի binary-ները բացենք եւ կտեսնենք, որ արդեն առաջացել է մեր մոտ net 5.0 folder-ը, որը արդեն մեր project-ի binary-ներն են, build-ված .net 5-ի տակ։ Նաեւ կտեսնենք, որ ունենք node core app 3.1-ը, որը արդեն միջև upgrade build-ված project-ը։ Upgrade արեցինք ամեն պրոյեկտը, ունենք առաջին compile time error-ը։ Սրան կանդրադառնանք մեր package-ները ուսումնասիրելուց, առայժմ ես comment կանեմ ուղղակի, որ մեզ չխանգարի, եւ անցնենք արդեն բուն package-ների upgrade-ին։ Այստեղ ներկայացված է list այն package-ների, որոնց անդրադառնալու ենք, հիմա հատ-հատ կխոսենք ամեն մեկից։ Կսկսենք նրանցից, որոնց հետ կապված ասելիք առանձնապես չկա։ Դրանք են ուրեմն hang fire-ը, որ օգտագործել ենք background job-երի համար։ Այս package-ները .NET 5 upgrade-ի համար ոչ մի վերսիա չեն տալի եւ նորմալ աշխատում են .NET 5-ի հետ։ SendGrid-ն է օգտագործվում emailing-ի համար։ Ունենք file generation-ներ, կոնկրետ PDF ֆորմատի համար օգտագործում ենք iText sharp, եւ API documentation-ի համար օգտագործել ենք հայտնի Swagger-ը։ Այս բոլոր package-ները լրիվ նորմալ աշխատում են .NET 5-ի հետ եւ .NET 5-ի upgrade-ի վերսիա դեռևս չեն ներկայացրել։ Այնպես որ այստեղ անելիք չկա, կանցնենք առաջ։ Հաջորդը ունենք մեկ այլ տեսակի file generation, Excel տեսակի, դրա համար օգտագործում ենք EPP Plus-ը։ EPP Plus-ը տալիս է 5-րդ վերսիա եւ սրա հետ կապված կան, այսպես ասած, breaking changer։ Հիմա ես upgrade անեմ եւ մենք տեսնենք ինչի մասին է խոսքը։ Հիմա upgrade կանենք։ Տեսեք, արդեն 4-ը բերեց deprecated, հիմա կասենք ինչի հետ է դա կապված։ EPP Plus-ում փոխվել է լիցենզիայի մոտեցումը։ Մենք error ստացանք, քանի որ մեզ ստիպում է այլ package update անել, մինչև EPP Plus-ը։ System drawing-ը օգտագործել ենք Excel-ների մեջ նկարներ նկարելու համար։
սկզբից ուղակի դա ապգրեյդ կանենք եւ նոր կանցնենք plus-ին։ Չորսը նշվում է deprecated, քանի որ license մոդելը որ փոխվել է, այլևս հին վերսիան նրանք այսպես ասած support չեն անում։ Մի անգամից մեզ բերում է readme text-ի վրա, որտեղ announcement կա new license model from version 5։ Եթե գնանք իրենց link-ով, ապա կտեսնենք, որ այստեղ նշվել է, որ արդեն կան changer։ Մենք արդեն պարտավոր ենք մեր application-ում նշել, թե ինչ license model ենք օգտագործում, անկախ նրանից, մենք դա օգտագործում ենք commercial թե non-commercial։ Դրալ դեպքում մենք օգտագործում ենք non-commercial-ը, բայց ունենալու ենք խնդիր։ Ուրեմն ունենալու ենք խնդիր debug mode-ում, իրենց ինչպես իրենց link-ում նկարագրված էր։ Եկեք պրակտիկ ստանանք այդ error-ը Excel-ի եւ հետո տեսենք ոնց ենք դրա fix-ը կատարում։ Դրա համար ես հիմա debug mode-ը վրան կանեմ եւ ինչ որ Excel կգեներացնենք մեր project-ում։ Minor version-ի հետ կապված Արարատ, ուզում ես ոնց ես գտնել, հա։ Իրականում, հա, իրականում ուրեմն բավականին տարօրինակ version-ինգով էր IPPP Plus-ը տվել արդեն .NET 5-ի support, support-ը նրանք սկսել են արդեն .NET 5-ի support-ը 5.4.1-ից 5.4.2 անցման ժամանակ, update-ի ժամանակ, ինքը բավականին վատ պրակտիկա է համարվում version-ինգի տեսանկյունից, որովհետև .NET 5-ի համար support պետք չէր minor update-ով տալ, այսպես ասած։ Իր մասին ինֆորմացիա ստացանք GitHub-ի source code-եր ուսումնասիրելով եւ PPP Plus-ի ռեսուրսների մասին պրեզենտացիայում link-ը կարող եք ուսումնասիրել, թե ինչպես ենք էլի գտել այդ տարբերությունը արդեն package-ների մեջ։ Հիմա կգնանք edge, որտեղ մի հատ Excel ունենք demo-ի համար պատրաստած։ Ահա, եւ սեղմենք export։ Մենք ստացանք error, եթե ուսումնասիրենք error-ը, եսեք ասում է preset Excel package license context property, արդեն դժգոհեց, որ մենք license-ը չենք նշել, մենք կգնանք և կնշենք, տարբեր ձևեր կան, մենք ամենահեշտով կանենք, իրականում կարելի ամբողջ application-ի configuration-ում նշել, թե ինչ license model կամ ամեն package-ի համար, մենք հիմա կոնկրետ ինչի համար օգտագործել ենք դա կնշենք, հենց մեր package-ի ստեղծելուց առաջ, մենք կնշենք, որ non-commercial ենք օգտագործում, եւ կրկին հիմա debug mode-ով ռան կանենք application-ը եւ կտեսնենք արդյոք դա ուղվեց։ Իհարկե, այսպես այդքան ցանկալի չի, ավելի հեշտ կլինի ամբողջ application-ում, քանի որ հավանաբար package-ը ամբողջ application-ում նույնն է լինելու։ Application-ը ռան լինի, նույն click-ը նորից կանենք եւ հուսանք կաշխատի։ Գնանք մեր edge-ը, նորից export անենք եւ Excel-ը քաշեց։ Այս հարցը լուծեցինք, ուրիշ փոփոխություն եւ PPP Plus-ի հետ կապված չկա։ Անցնենք առաջ։ Քանի որ upgrade անելուց system drawing-ն էլ upgrade արեցինք, նշենք, որ օգտագործում ենք CAPTCHA project-ում, որ թիվ են նկարում, հա, ռոբոտներից պաշտպանվելու համար։ Օգտագործում են նաև data protection abstractions, որպիսի կարողանանք հասկանանք, հա, այդ ուղարկված եւ վերադարձված թիվը նույնն է, թե ոչ։ Այստեղ առանձնապես ինչ որ change դրա հետ կապված չկա, ուղղակի քանի որ upgrade անում ենք, միանգամից օգտվենք այդ package-ն է upgrade անենք։ Ճիշտ անդաղ է գիտակցում update-ները մեր Visual Studio-ն։ 5-ի update արեցինք եւ անցանք առաջ։ Պրոյեկտում ունենք real-time notification-ներ, օգտագործում ենք WebSocket-ներ, հա, սիգնալերով ենք դրանք ապահովում։ Նշեմ, որ սիգնալերը, ինչպես գիտեք, .NET Core 3-ից սկսված արդեն
մտնում է հենց այս NET Core-ի մեջ, այսինքն առանձին այդ package-ը install անելու կարիք չկա։ Դրա համար չզարմանաք, որ այս package-ը չգտնեք։ Ուրեմն մի քանի breaking change-ը տեղի ունեցել, առաջինը կապված է use signaler-ի հետ, որը signaler-ը ա startup-ում կոնֆիգուրանելու համար օգտագործում էին use signaler, այնուհետև use endpoints։ Ուրեմն այս change-ը իրական NET Core 3-ում է եղել, բայց պարտադիր չի եղել։ Ընդամենը use signaler method-ը որպես obsolete է, ոնց որ ասած, mark եղել։ Բայց ովքեր որ normal upgrade արել են 2-ից 3 արդեն պետք է հրաժարվեին այս մեթոդից եւ օգտագործեն use endpoint-ը։ 5-ում արդեն այս մեթոդը ընդհանրապես հանել են, այնպես որ եթե նույնիսկ obsolete օգտագործել եք, ստեղ արդեն կունենաք error։ Մեր պրոյեկտում նման խնդիր չկար, մենք արդեն use endpoint-ն ենք օգտագործում, դրա համար այս կետի հետ կապված խնդիր չենք ունեցել։ Հաջորդ change-երը ուրեմն կապված էին message pack-ի հետ, եթե պրոյեկտում օգտագործում եք JSON ֆորմատի փոխարեն, հա, signaler-ում կոնկրետ message pack, որը ավելի արագ է համարվում, սրա հետ կապված կան change-եր մի քանի հատ։ Դա չենք դիտարկի այստեղ, քանի որ մեր պրոյեկտում մենք ամեն դեպքում JSON ֆորմատն ենք օգտագործել, իսկ .NET 5-ում դրա հետ կապված փոփոխություն չկա։ Ովքեր message pack օգտագործում են, իհարկե խորհուրդ կտանք ուսումնասիրել այնտեղ ինչ-որ լավացումներ կային։ Պրոյեկտում ուղղակի ցույց տամ, որ սիգնալերի հետ կապված ոչինչ չկա։ Ինքը արդեն NET Core-ի մեջ է եւ update-ները տակից տեղի է ունեցել։ Սիգնալերը նորմալ աշխատում է։ Ասենք հաջորդին, հաջորդ մի քանի package-ները Արարատը կպատմի, ես զուգահեռ update-ներ կանեմ պրոյեկտում։ Ուրեմն JSON-ների հետ կատարվող աշխատանքների հետ կապված Microsoft-ը բավականին մեծ փոփոխություններ է կատարել .NET 5-ի upgrade-ով, մեծ ուշադրություն է արդեն դրված System Text JSON Microsoft-ական package-ի վրա, բավականին մեծ մեծացրել են նրա ֆանկշնալը եւ նույնիսկ այս package-ը ներառել են արդեն .NET 5-ի SDK-ի մեջ, ոնց որ օրինակ signaler-ը 3.0-ում էին ներառել, հա։ Կարող ենք ցուցել, որ ջնջելով այդ package-ը մեր պրոյեկտից ոչ մի խնդիր չենք ունենա, ուղղակի արդեն պրոյեկտը կվերցնի SDK-ից տվյալ namespace-ը։ Ուրեմն բավականին մեծ change-եր, լավացումներ են կատարել այս package-ի հետ կապված, տվյալ link-ով կարող եք գնալ եւ ուսումնասիրել պրեզենտացիայի հետագայում, թե ինչ change-եր են տեղի ունեցել արդեն տվյալ package-ում։ Ուրեմն Microsoft-ում .NET 5-ի սկսած քաղաքականության փոփոխությունը է տեղի ունեցել JSON ֆորմատերների հետ կապված։ Նրանք փորձում են արդեն հրաժարվել external JSON package-ներից եւ արդեն խորհուրդ են տալի ուզանել միայն Microsoft-ական JSON package-ները։ Օրինակ մեր մոտ պրոյեկտում ունենք Newtonsoft JSON package-ը, հա, որի մասին ունեն կարող եմ հարամացնել, ինչի համար ենք օգտագործում։ Հա, մենք իրականում շատ այս բոլոր package-ները ուսումնասիրելուց release note-երում նկատում էինք, հա, նման տեքստեր, որ այո, Newtonsoft-ից բրցանք, Newtonsoft JSON-ից բրցանք եւ այլն։ Դրա համար ոնց որ մենք է փորձեցինք մեզ մոտ նայեք, այ ոնց կարող ենք սրանցից ձերբազատվել, բայց ճիշտն ասած մի հատ package-ից, որ այս դ ներկայացվածը չկարողացանք եւ պատճառը հիմա բացատրենք, System Text JSON-ում չկա մի հատ այնպիսի configuration, որը թույլ է տալի, որ մոդելը, հա, client-ին վերադարձվող ունենա ինքը իր վրա reference։ Իսկ Newtonsoft JSON-ը դա թույլ է տալիս։ Self-reference looping նման մի բան է։ Մենք չենք կարծում, որ դա բաց թողում է System Text JSON-ի տեսանկյունից, այլ ուղղակի հավանաբար նրանք կարծում են, որ API-ից վերադարձվող մոդելը չպիտի ինքը իր վրա reference ունենա, քանի որ դա ավելի հիշեցնում է, որ entity է վերադարձվում եւ ոչ թե front-end-ի համար հարմար view մոդել։ Ամեն դեպքում, քանի որ մենք ունենք նման մոդել, մենք ստիպված server Newtonsoft-ի կախվածություն ունենք, քանի դեռ այդ հարցը չենք լուծել։ Ձեռի հետ update կանենք մեր Newtonsoft JSON-ը։ Վերջ, JSON-ների հետ կապված անցնենք առաջ։ Հաջորդ մոդուլը մեր մոտ login-ն է, պրոյեկտում login-ի համար օգտագործում ենք Azure Application Insight Service-ը, կոնկրետ տվյալ սերվիսի հետ կապված առանձնապես փոփոխություններ Microsoft-ը չի նշում,
Ուղղակի կարող ենք ասել, որ .NET 5-ի support արդեն 2.16.0 version-ից սկսած Microsoft-ը տալիս է application insights-ի։ Ուրեմն փորձենք upgrade անել այս package-ը։ Նաև կտեսնենք, որ կա արդեն 2.16-ից բարձր version-ներ, որոնք իրականում pre-release preview version-ներով են, հա։ Եվ կոնկրետ մեր բարակայում մենք խորհուրդ չենք տալիս ոչ մի package upgrade անել ինչ-որ preview-ներով կամ beta-ներով, հա, եթե իհարկե ծայրահեղ անհրաժեշտ չէ այդ version-ի preview-ն օգտագործել, մենք upgrade կանենք ուղղակի last level version-ով եւ առանձնապես այս package-ի հետ կապված փոփոխություններ, ասելիքներ չկան։ Նաև օգտագործում էինք մենք logging-ի համար Microsoft extensions-ը որպես, այսպես ասած, օգնող package, սա նույնպես update կանենք եւ նույնպես այստեղ կապված ոչ մի փոփոխություն չկա, զուտ իրար բաժերկային առել։ Նարեց, արվեց։ Սա մեր logging-ը ամբողջովին upgrade եղած է, շարունակենք։ Հաջորդ մոդուլը դա Azure-ն է։ Մեր մոտ .NET 5-ի հետ կապված Microsoft-ի Azure-ի package-ների հետ կապված բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, ընդհանուր նրանք հրաժարվել են արդեն existing Azure-ի հետ աշխատող package-ներից, տվյալ 3 package-ները մինչև .NET 5 support-ed էին Microsoft-ի կողմից որպես Azure-ի հետ աշխատող package-ներ։ Բայց արդեն Microsoft-ը սկսել է հրաժարվել այս package-ներից, այս միջանկյալ package-ներից Azure-ի հետ աշխատող եւ արդեն խորհուրդ է տալիս օգտագործել կոնկրետ Azure-ի համար նախատեսված package-ները։ Խնդրեին ունեին բացել տվյալ link-ը եւ տեսնեինք, թե որ package-ն է փոխարինվել, հա։ Ծախում նշված են այդ 3 արդեն non-supported package-ները, որոնց անալոգները աճում արդեն համապատասխանաբար տրված են։ Բավականին մեծ implementation-ի մակարդակով change-եր կան այս package-ների փոփոխությամբ։ Մենք իրականում պրոյեկտում այդ package-ները upgrade արել ենք, հա, եւ change-երը ունենք, ունենք խնդրեի ցույց տա, հա, մենք sense region-ներով փոփոխություններ արել ենք, իրականում ինքը բավականին մեծ փոփոխություն է, հա, practical տեսանկյունից։ Եթե presentation-ի վերջում ժամանակ մնա, մենք կարող ենք ցույց տալ այս change-երը, հա, ձեզ։ Ուրեմն նախ sense տեսականորեն ասեմ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել Azure-ում այս package-ների փոփոխությամբ։ Ուրեմն արդեն նախ ասեմ, որ անհրաժեշտ է Azure Identity Service-ը package-ը, հա, install անել project-ներում, որպեսզի արդեն ունենանք authentication-ի support։ Նախկինում այդ implementation-ը գալիս էր Microsoft-ական package-ներից։ Ուրեմն մյուս փոփոխությունները կոնկրետ մեր պրոյեկտում մենք օգտագործում ենք Keyvault Blob Storage-ների հետ աշխատանքի սերվիսներ, իրենց հետ կապված API-ներ են կոնկրետ փոփոխության տեղ ունեցել, հա, այսինքն upgrade-ից հետո compile time բավականին մեծ error-ներ կունենանք պրոյեկտում։ Authentication-ի մակարդակով ասեմ, որ օրինակ մեր պրոյեկտում client secret credential-ներով էինք authentication անում, հա, հիմա արդեն այդ authentication-ի համար օրինակ մեկ ավելորդ պարամետր ա ուզում արդեն Azure-ը մեզնից, միջև այդ client ID եւ client secret եւ URL-ներ ուզում service-ի, հիմա արդեն նաեւ 4-րդ պարամետր ա պահանջում մեզնից, հա, օրինակ tenant ID Azure-ի։ Նաեւ ասեմ, որ այս փոփոխությունների արդյունքում կոնկրետ մեր մոտ աշխատանք առաջացավ DevOps team-ի հետ, նու փորձեցինք արդեն հարմարեցնել մեր DevOps-ական մասը կոնկրետ նոր upgrade-ի հետ։ Հնարավոր է ձեր մոտ արդեն project specific դուք էլ ունենաք աշխատանք DevOps-ների հետ։ Azure-ի մասով կարծում եմ այսքանը, եթե ժամանակ արդեն մնա presentation-ի վերջում, ես ունեն արդեն ցույց կտանք, թե ինչ փոփոխություններ տեղի ունեցան։ Ուղղակի ցույց տանք էս Microsoft-ի package-ների կյանքի ավարտը, տեսեք, ամբողջովին deprecated են եւ նրանց փրկելու հնարավորություն չկա։ Ուղղակի պետք է ջնջենք եւ օգտագործենք համապատասխան Azure-ինը։ Այս պահին էս փոփոխությունը չեն կանի, որ մեր պրոյեկտը error-ների մեջ չտրակվի եւ վերջում կտեսնենք։
Այսքանը։ Ուրեմն խոսենք authentication-ից, մեր պրոյեկտում որպես authentication օգտագործում ենք երևի ինչպես շատերը identity server 4-ը։ Ուրեմն identity server 4-ը չի տալիս .NET 5-ի upgrade եւ ցավոք չի էլ տալու, նրանք այսպես կմնան այնքան ժամանակ support կարվի, քանի դեռ support է արվում .NET 3 core-ը։ Ամեն դեպքում դա սկզբից թվաց թե ամեն ինչ լավ է, ուրախալի է։ Մենք identity model էինք օգտագործում, տեսանք, որ 5-րդ վերսիա կա եւ node-երում կարդալուց տեսանք, որ ինչ որ support-ը սկսվել Duende identity server-ի հետ։ Այ երբ ուսումնասիրեցինք այս Duende identity server-ը, հասկացանք, որ ոնցորթի identity server 4-ի անցումը 5 տեղի ունենում արդեն rebranding եղած Duende identity server-ով։ Գրողները ոնցորթ են նույնն են, բայց ամբողջովին փոխել են իրենց մոտեցումը, եւ եթե այն ժամանակ անվճար էին մեզ, հա, ոնցորթ տրամադրում identity server 4-ը, Duende-ն այլևս անվճար չի լինելու։ Տվյալ պահին ամեն դեպքում նոր տեղեկությունը այդքանն է, բայց identity server 4-ը հենց որ աշխատում է։ Դրա համար մենք հիմա ուղղակի upgrade կանենք մեր identity model-ը, որը Duende support ունի։ Նաև մենք օգտագործում ենք token-ների համար Duende ice package-ը, նույնպես այդտեղ ինչ որ բան չկա, զուտ update են տվել միասին։ Իսկ identity server 4-ը կթողնենք բնականաբար նույնը, քանի որ ոչինչ անել տվյալ պահին չենք կարող։ Ուղղակի եթե արդեն ստիպված լինենք update անել .NET 5-ի, մենք ունենանք խնդիր, քանի որ արդեն պետք է հասկանալ ինչ վճարովի, ինչ լիցենզիաներից ենք օգտվում Duende-ից։ Տվյալ պահին հլա այդ խնդիրը չկա, այնպես որ authentication-ից այսքանը։ Այման localization։ Պրոյեկտում ունենք multi-language support, կոնկրետ մեր դեպքում անգլերեն եւ չինարեն, օգտագործում ենք localization-ի package-ները։ Սա հենց այն error-ն է, որ հենց սկզբից մենք նկատեցինք պրոյեկտում compile time։ Հիմա ուղղակի վերադառնանք այդտեղ եւ տեսնենք ինչ է կատարվել։ Շատ կարեւոր method, որը կոչվում է with culture, հանել են .NET 5-ի հետ միասին։ Հանել են եւ դրա փոխարեն ոչինչ չկա դրա փոխարեն օգտագործելու։ Նախ ասեմ, հենց սկզբից մենք որ upgrade արեցինք, մենք ոչ մի localization-ի հետ կապված package upgrade չարեցինք, բայց այս error-ը ստացանք։ Ինչու՞, որովհետև ինչպես մնացած package-ների մոտ նկատեցինք, localization-ը նույնպես արդեն ASP.NET Core-ի մաս է դառը, եւ upgrade-ի հետ արդեն ոնց որ իր upgrade եղած package-ը եկավ եւ մեզ տվեց այս error-ը։ Այման ինչպես է սովորաբար, հա, մի քանի խոսքով ուղղակի նկարագրեմ localization-ը։ Request-ը, որ գալիս է server, ունենում է ինչ որ language։ Այդ language-ի scope-ով արդեն server-ում աշխատում են մեր օրինակ resource manager-ները, որոնք resource-ներից գնում եւ text-եր են կարդում։ Մեր պրոյեկտում կոնկրետ պետք էր, որպիսի, այո, անգլերենով եկած, հա, request-ը, ինչ որ կետից սկսված, արդեն մեր resource manager-ը չնարեն աշխատի, չնարեն text-եր վերցնի։ Եվ որը շատ հեշտ լուծել ենք կեսից localizer-ի այսպես ուղղությունը փոխելով։ Հիմա այսի, որ հանեցին, ճիշտ ասած չենք հասկացել միտումը ինչ ունն է, արդյոք դա դիտարկում են, որ չպիտի այսպիսի case լինի, ամեն դեպքում մեր պրոյեկտում կար։ Ինչ արեցինք մենք, ստիպված լիքը custom implementation են գրել, որը հիմա ես կուզենամ արագի մեջ, քանի որ ըստ է գրած ունենք uncomment անել եւ ձեզ պրակտիկ ցույց տանք, ոնց է localization-ի այս հարցը լուծվում։ Միջանկյալ ինտերֆեյս ենք գրել, որը օգտագործելու ենք արդեն iString localizer-ի փոխարեն։ Ես հիմա որ կոդերը uncomment անեմ, այստեղ կարիք չկա շատ խորանալու, սա custom implementation է։ Ակի նշեմ, որ iString localizer-ի փոխարեն մենք արդեն օգտագործում ենք մեր գրված localizer-ը եւ դա մեջ արդեն իմպլեմենտացիա են կարել այդ with culture-ի նման մի բան։ Հա, հիմա մեզ էս error-ը արդեն փակում ենք եւ բացում ենք մեր փոքրիկ focus-ը։ Հիմա run-անեմ, որպեսզի
պրակտիկորեն տեսնենք ինչ է, ուրեմն using-ի մեջ գտնվող scope-ում արդեն մենք կարողանում ենք մեր localizer-ի ուղղությունը փոփոխել։ Սա full custom implementation է։ Using-ի դուրս մեր localizer-ը աշխատելու է request-ի language-ով, բայց արդեն այս ներսում տեսեք մենք ցույց ենք տվել, որ օգտագործում ենք չինարեն culture-ը։ Հիմա մի հատ փոքր call-ի վրա կփորձենք դա ցույց տալ։ Application-ը run լինի։ Ահա։ Forgot password-ի վրա մի հատ արագ ցույց տանք։ Ուրեմն call-ը կատարեցինք, եթե նայենք request-ի մեջ, կտեսնենք, որ request-ի header-ներում language-ը English է, տեսեք, accept language English, բայց response-ը մենք ստացանք չինարեն։ Եվ ստացանք չինարեն ոչ թե որտեվ արհեստական ինչ-որ չինարեն տեքստեր ենք գրել, այլ ոչ, որովհետև մեր resource manager-ը գնաց resource-ների մեջ կարդա սրա էկվիվալենտը եւ արդեն չինարենը վերցրեց, քանի որ մենք էստեղ իրեն համոզել էինք դրանում։ Սա իհարկե մեզ համար մի քիչ դժվար փոփոխություն էր, ամեն դեպքում արեցինք եւ սրանից ոչ մի խնդիր չենք ստացել։ Օգտագործել ենք localization-ի հետ կապված ուրեմն մի հատ helper իր setup-ների համար abstractions։ Սա upgrade կանենք, բայց սա ընդամենը կողմնակի package-ներից է։ Եվ localization-ի հարցը այսպեսով մենք լուծել ենք։ Հաջորդ entity framework-ն է մեր մոտ, որը իրականում entity framework-ի մասով ասեմ, որ ինքը այնքան մեծ թեմա է, որ կարծում եմ, որ իր համար առանձին topic է անհրաժեշտ, երևի մանրամասն entity framework-ի մասին խոսելու, մենք դրա համար էս պրակտիկ դեմոյով ուղակի մակերս ունենք, ասենք, հա, ինչ լավացումներ ենք մենք տեսել եւ օգտագործել կոնկրետ մեր application-ի մեջ։ Ուրեմն entity framework-ում բավականին լավացրել, օպտիմիզացրել են query-ների հետ աշխատանքը, ինչպես նաեւ code level entity framework-ի հետ աշխատանքը։ Նախ ասեմ, որ մեծ performance-ի changer են եղել on type-երի հետ կապված, եթե միջև օրինակ .net 3.1 օգտագործող կամ այլ .net EF-ներ օգտագործողներ լինեն, կփաստեմ, որ բավականին բարդ եւ շատ join-երով query-ներ են գեներացնում on type-երի համար EF-ը, նոր EF-ը արդեն բավականին խելացի է եւ շատ կարճ եւ optimal query-ներ է գեներացնում on type-երի հետ կապված։ Code level օրինակ changer-ից կարող եմ նշել many to many navigation-ներ, navigation-ների մասով, ուրեմն հին entity-ներում պարտադիր էր many to many-ների համար navigation-ներ, inner navigation property-ներ օրինակ գրել entity-ում, նոր EF-ը արդեն թույլ է տալիս այդ ամեն ինչը կազմակերպել արդեն entity config-ներում եւ արդեն աշխատել many to many relation-ների հետ առանց inner navigation-ի հետ միջանկյալ entity։ Ուրեմն մի ուրիշ փոփոխություն, որը իրականում entity framework-ում բավականին անհարմարություն էր միջև այդ developer-ների համար, մենք չենք կարողանում debug mode-ում կամ աշխատանքի ընթացքում, հա, նայել թե ինչ query-ներ է գեներացնում EF-ը, դրա համար պետք էր ինչ-որ tool-ներ դնենք, հա, օրինակ profiler-ը database-ի վրա եւ նայենք թե ինչ query-ը գեներացրել EF-ը, արդեն նոր EF-ը tool-ը տալիս to query string մեթոդի միջոցով debug mode-ում նայել թե ինչ query կգեներանա, նույնիսկ այդ մեթոդը կարող ենք օգտագործել օրինակ չգիտեմ query logging-ի համար, ենթադրենք որ ունենք project, հա։ Հաջորդ փոփոխություններից կարող եմ նշել օպտիմիզացիայի տեսանկյունից, օրինակ միջև այդ include-ներում չենք կարող, հա, include-ներում, then include-ներում չենք կարող ինչ-որ պայման, ordering ու նմանատիպ գործողություններ կատարել, արդեն նոր EF-ը մեզ թույլ է տալիս արդեն include-ների մեջ էլ գրել պայմաններ եւ database-ից վերցնել արդեն մինիմալ քանակի data, որը մեզ անհրաժեշտ է։ Միջև արդեն 5-ի upgrade պետք է ուղղակի բոլոր data-ն վերցնել եւ արդեն մեր backend-ում, հա, այդ ամեն ինչը կազմակերպել։ EF-ի մասով խորհուրդ եմ տալիս այս presentation-ի link-ով գնալ, բավականին ուրիշ changer-ը կան, հա, որը ուղղակի հիմա ցած ասել է շատ երկար կտևի, հա, խորհուրդ եմ տալիս ուսումնասիրել ու շատ-շատ հետաքրքիր changer կան արդեն EF-ում։ Ես ընդհանրացում upgrade արեցի, հա, մեր entity framework-ը, բացի մի package-ից, որի մասին հեսա շուտով կխոսենք։
Entity framework-ի հետ կապված երևի ավել բան, չէ, ասելու չկա։ Միանգամից անցնենք տեստերի մասով, ուրեմն որ խոսեցինք, հա, unit test-եր կան application-ը, ուղղակի նշենք, որ օգտագործել ենք XUnit, այնտեղ օգնական mock, կոնկրետ այս երկու package-ները չեն տալիս մեզ .NET 5-ի upgrade, նորմալ աշխատում են, բայց Microsoft NET test SDK-ն տվել է upgrade, իրականում .NET 5-ի support-ը ավելացրել 16-ի 8-ից, հիմա 9-ի preview կա, որի հետ կարծում եմ գործ չունենք, մենք ուղղակի իրեն upgrade կանենք, ինքը մեզ չի խանգարում, եւ արդեն խոսենք entity framework in memory package-ից։ Ինչքան լավ բաներ ասեց Արարատ entity framework մասին, in memory upgrade-ը մեզ տվեց կոնկրետ վնասներ, հիմա կտեսնենք թե ինչու։ Ես upgrade կանեմ, տեստի պրոյեկտի մեջ ենք իրեն օգտագործում, եվ եկեք ռան անենք մեր unit test-երը։ Ուրեմն նշենք, որ unit test-երում շատ հաճախ օգտագործում ենք in memory, հա, database-ներ, իսկական SQL database-ների փոխարեն, հա, պարզ է պատճառը, եւ նրանք շատ իրար պիտի նման լինել, որպեսզի unit test-ը ամեն դեպքում կարողանա, հա, արտահայտել մեր իրական պրոյեկտի վիճակը։ Մինչև .NET 5 մենք շատ ուրախ in memory հետ աշխատում ենք, բայց 5-ի upgrade-ից հետո տեղի ունեցավ տեստերի fail։ Մեզ թվաց, թե մենք ուղղակի խնդիրներ ենք գտել application-ում, բայց պարզվեց, որ ոչ, խնդիրը միայն տեստերի մեջ է։ Հիմա մենք տեստերում տեսանք, որ ունենք երկու հատ fail։ Ուսումնասիրելով այս երկու մեր տեստերը, մենք պարզեցինք, որ սրանք մեր n query-ներն են, որի տակ ունենք left join։ Իրականում ավելի շատ էին, բնականաբար ուղղակի տեստերը կրճատել ենք, այս երկուսն ենք թողել, որ ձեզ ցույց տանք։ Տեսանք, որ left join-ի խնդիր կա, պարզվեց in memory upgrade-ից հետո, այլևս left join-երը support չի արվում։ Այսինքն այս տեստերը երբեք չեն կարող նորմալ run լինեն, չնայած նրան, որ մեր application-ը իրականում լրիվ նորմալ մեր menu-ները ամեն ինչ load են լինում, մա login կլինենք եւ կտեսնենք։ Մենք իրականում այս տեստերը չենք fix-ել, քանի որ ենթադրում ենք, որ սա բաց թողում ենք entity framework-ի, հա, package տեսանկյունից։ Մի փոքր կսպասենք, կտեսնենք, եթե hotfix-եր կգան, եթե չէ, կմտածենք, թե ինչ ենք անում այս տեստերի հետ։ Տվյալ դեպքը այն դեպքերից է, որ տեստը մեզ ոչ թե օգնեց, այլ իրականում խանգարեց, քանի որ ինքը fail եղավ, այնինչ իրականում application-ում ամեն ինչ նորմալ է։ Այսքանը երևի տեստերի հետ կապված։ Եվ այսքանով կարելի ասել, որ մեր պրոյեկտը upgrade եղած է։ Մի հատ փորձենք մենք ուրեմն նայել մեր package-ները։ Թողել ենք միայն Azure-ը, քանի որ Azure-ը, օ, ամեն դեպքում շատ մեծ փոփոխություն է, բայց եթե հարցեր ունենակ, իհարկե Արարատը լավ խորացել է DevOps-ի հետ դրա մեջ։ Թողել ենք մեր Azure-ները, մնացածում մեր պրոյեկտը սիրուն արդեն 5 թարմ պրոյեկտ է։ Եվ ինքը նորմալ աշխատում է, իհարկե հլում ենք ֆրանկ, տեսնենք խնդիրներ կան թե չէ եւ այլն։ Այստեղ նաեւ link ենք ներկայացրել breaking change-երի, մեծ մասը Microsoft-ին է, բայց նաեւ ունենք անհատի կողմից գրված շատ լավ link-եր, ինչ breaking change-եր, ինչ նորություններ եւ ինչ նորություններ կան եւ քորում, կարող եք ուսումնասիրել։ Եվ կարծում ենք այսքանը։ Ես բացամ։ Շատ շնորհակալություն ձեր պրեզենտացիայի համար։ Շատ հետաքրքիր էր լսել բոլոր թարմացումները, որոնք եղել են։ Շատ մանրամասն ներկայացրեցիք։ Հիմա մի քանի հարցեր կան, այդ հարցերին էլ պատասխանենք նոր սեսիան ավարտենք։ Առաջին հարցը այսպիսին է, ձեր պրոյեկտի մոտավոր բարդությունը մի քանի բառով կասեք եւ ինչքան է տևել ամբողջ update-ը։ Ինձ մոտ .NET Core 2.2 է դեռ։ Okay, նշեմ, որ մենք պրոյեկտը 3.1 core-ից ենք upgrade արել, դրա համար ամեն դեպքում հիմա ասեմ 3-ի հետ կապված, ուրեմն բարդությունը enterprise պրոյեկտ է,
մոտապես 2 տարի գործել է, այս բոլոր փեկիջները ցույց տվեցին ռեալ աշխատում են եւ թիմի վրա աշխատում է մոտապես QA-ներով, եթե հաշվենք 15 հոգի։ Բարդությունը ինձ թվում է արդեն կարելի է պատկերացնել, բավականին մեծ պրոյեկտ է։ Տևողությունը երևի ճիշտ կլինի եւ 2 օր, ասեմ, եւ 2 շաբաթ, որովհետեւ տարբեր մոտեցումներ կարան լինեն ափգրեյդի։ Եթե առաքի մեջ դուք ուղակի 5-եր ափգրեյդ անեք եւ այս compile time error-ները ուղեք, գուցե ձեր application-ը շատ նորմալ կաշխատի, որ 2-3 օրում դուք կարող եք հա անել։ Բայց ինձ թվում է developer-ների մեծ մասը կհասկանա, որ երբ սկսում ես արդեն ռեալ ուսումնասիրել, դու կարող ես լավացումներ տեսնես, որոնք պարտադիր չի, բայց հաստատ կփորձես անես։ Մենք նկատել ենք նաև upgrade-ի ժամանակ ուրիշ package-ների upgrade-ներ, որ բաց էինք թողել ժամանակին, բայց .NET-ին հետ կապ չունեին։ Դրանք էլ ենք upgrade արել, դրանց նորություններն էլ ենք implement արել։ Եվ կարծում եմ ցանկացած upgrade ամեն դեպքում code cleanup page-ի հետ բերում, հա տեսնում եք ինչքան անկապ բաներ կան կամ ինչքան լավացումներ կարող եք անել։ Դրա համար եթե տենց մաքուր դիտարկենք, սպրինտերով եթե խոսենք, մի սպրինտ կարելի է ի նկատի ունենալ։ Դավիթ ջան, մի բան ես ասեմ, հա ոնց հասկացա, 2-ի 2-ս էր, չէ՞ հարցում, հա ոնց։ Այո, հա, ուրեմն նունեն ուրեմն նշեց, որ մեր մոտ այդ մի սպրինտի չափով հա տեղի ունեցել 3-ից 5-ի անցումը, 3-1-ից 5-ի անցումը, բայց եթե հարցում նշված է 2-ի 2, ես կուզեմ ավելացնեմ նաև, որ 2-ի 2-ից 3-ի 1 անցումը բավականին ծանր կպրոցես կարալինի, ինքը project specific է, բայց ասեմ, որ կոնկրետ մեր պրոյեկտի մասով անցման ժամանակ մենք բավականին մեծ entity framework-ում օրինակ query-ներ ունենք, որոնք սենց ասեմ 90-ից 95% ուղղակի չեն աշխատում 2-ից 2, 3-ի 1 անցման ժամանակ, հա, պետք է ուղղակի հաթ-հաթ վերցնել, նայել թե query-ն ինչի չի աշխատում, հա, ու արդեն անցնել 3-ի 1-ի։ Հարցի շրջանակներում զուտ, որ 2-ի 2-ս էլ նշված, query generation-ի process-ը, հա, 2-ի 2-ից 3-ի 1 ուրեմն փոխվել էր, սենց էր, միջև այդ եթե query generation-ը link-ը query-ի convert անելու process-ում, ասենք, entity framework-ը չէր կարողանում այդ convertation-ը անել, ինքը exception չէր գցում։ Բայց արդեն 3-ի 1-ում query-ները եթե չէր կարողանում ինքը generate-ներ ու այդ engine-ն էլ, հա, իրենք փոխել 3-ի 1-ում։ Արդեն ինքը exception-ը գցում ու մեր project-ում ուղղակի runtime error-ներով ցած լծվում է project-ը։ Դրա համար ուզում եմ զուտ հարցի կոնտեքստում նշեմ, որ 2-ից 2 հա, եթե 2-ից 2, նու այս պրոյեկտի, այս նու մեր պրոյեկտի մասշտաբներով, հա, մոտավոր 3 շաբաթ կարծում եմ մենակ entity framework-ի upgrade-ը կարա տևի օրինակ։ Մեր մոտ կոնկրետ 3 շաբաթ տևել է ինքը, էլի շատ-շատ query-ներ ունենք մենք։ Զուտ 2-ից 2, 3-ի 1-ի մակարդակով ասեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Երկրորդ հարցը, իսկ mapping-ի համար automapper եք օգտագործել, եթե այո, կասեք դրա հետ կապված փոփոխություն կա։ Հա, mapping-ի մասին, հա, mapping-ի մասին չխոսեցինք, automapper չենք օգտագործել, օգտագործել ենք ավելի TTZ անունով mapper, միշտ ուսումնասիրել ենք, սա այդքան հայտնի չէր, որ ինքը ավելի արագ է, բայց հիմա իր հետ ինչ-որ խնդիրների ենք հանդիպում, չենք կարող ասել լավ որոշում եղե թե չէ, բայց օգտագործել ենք mapster եւ mapster-ը չի տվել մեզ .NET 5-ի հետ կապված upgrade, հիմա տեսնում եմ ինչ-որ minor version-ների մասին է խոսքը, բայց .NET 5-ի հետ կապված ոչինչ չկա, automapper-ը չեմ կարող ասել ունի 5-ի update թե չէ, մեր պրոյեկտում չենք օգտագործում։ Շատ լավ, եւ վերջին հարցը, ինչ-որ բարձ հարց է, բարձ ձեզ այս կոդը GitHub-ում կա կամ կլինի։ Չկա եւ չի լինի իրականում, որովհետեւ սա մեր իսկական պրոյեկտներից է, ավելի sense ոնց որ հեշտացրած չենք կարող սա կիսել, բայց պրեզենտացիան problem չկա, կկիսենք։ Լուծումներ custom որ կա, եթե պետք է դրանք կարող ենք առանձին տրամադրել, ոչ մի խնդիր չկա, ինչպես օրինակ Azure-ինը կամ localization-ինը։ Շատ լավ, ուրեմն կապի մեջ կլինենք այդ հարցում, հետագայում կհրապարակենք, այն ինչ որ կտրամադրենք մեզ։ Շատ լավ, շնորհակալություն, շատ սիրուն պրեզենտացիայի համար։